Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, մենք արդեն բավականին երկար ժամանակ մեր մարզիկների խրախուսման մեխանիզմն ենք գործարկել եւ տեսնում ենք, որ նաեւ դա որոշակի արդյունք ունենում է եւ մենք հենց այն ժամանակից մտածում ենք, թե ինչ մեխանիզմներ գտնենք մշակույթի ոլորտում մոտավորապես նմանատիպ մեխանիզմ ստեղծելու համար եւ բախվում ենք դժվարությունների, որտեղ սպորտի ոլորտում շատ բան շատ կոնկրետ է, ասենք աշխարհի չեմպիոնես, Եվրոպայի չեմպիոնես կամ արծաթե մեդալակիր կամ բրոնզե մեդալակիր եւ այստեղ եւ մրցույթների շարքը շրջանակը շատ կոնկրետ է։ Մշակույթի դեպքում մենք բարդություններ ունեինք եւ հիմա փորձել ենք որոշակի շրջանակ ձևակերպել, այնպես չի, որ այդ բարդությունները լիարժեք հաղթահարված են, որպեսզի նաեւ մեր մշակույթի ոլորտում խրախուսման եւ աջակցության այդ մեխանիզմը ստեղծենք։ Հիմա նույն մշակույթի ոլորտում տարբեր այդտեղել տարբեր շերտավորումներ կան, եթե օրինակ կինոյի ոլորտում ավելի հեշտ է կոնկրետացնել, այսպես ասած, հասցեները եւ փառատոնների շրջանակը, այլ ոլորտներում մի քիչ դժվարություններ կլինեն, բայց այնուամենայնիվ որոշեցինք, որ մտնենք գործընթացի մեջ եւ շատ բան հնդացս նաեւ կերևա, որպեսզի լրացուցիչ ավելի շատ կարգավորենք, բայց հիմա մենք փաստորեն այս որոշմամբ ում ենք անդրադառնում, կինոարտադրողներին անդրադառնում ենք, թատրոնին անդրադառնում ենք, կերպարվեստին անդրադառնում ենք, գրականությանը անդրադառնում ենք, պարարվեստին անդրադառնում ենք, երաժշտությանը անդրադառնում ենք, էլ ինչ մնաց, չմնաց ոնց որ, հա, մշակութային ժառանգությունը, որովհետև թանգարանների ոլորտում էլ անվարչապետ կան նմանատիպ, ուրեմն միջազգային հեղինակավոր մրցանակաբաշխություններ եւ սա նույնպես մեր ցանկում է։ Հա, կոլեկտիվների մասով իհարկե քննարկում ունեցան առավոտյան, ես կարծում եմ, որ էլի նույն սահմանաչափերի շրջանակում են տարբերությամբ, որ կոլեկտիվներին ուղղակի միանվակ կարելի է նախատեսված բյուջեն տալ, այսինքն ոչ թե եթե ինչ-որ որոշվել է, որ X գումար, որովհետև ասցիք 130-ից մինչև 800,000 դրամ, եթե առավելագույնով է, կարելի է ուղղակի այդ մի տարվանը միանվակ հատկացնել, որպեսզի կոլեկտիվը ինքը արդեն որոշի, թե այդ միջոցները ինչի համար է վճարում։ Բայց մենք հիմա էլի վերադառնալով սպորտի այդ զուգահեռին, չնայած հասկանում եմ, որ այդ զուգահեռը այդքան էլ պատեհ կարող է չլինի, ուղղակի մեր ընկալման տեսակետից։ Հիմա մենք ակնկալում ենք, որ մեր պոտենցիալ աջակցության ծրագրի շահառուները մասնակցեն եւ որոշակի ինչ այնտեղ պարգևատրման արժանանան կամ դափնե կրի կոչում ստանան այդ փառատոնի, որին մենք կարձագանքենք, հա։ Այո, պարոն վարչապետ, տարբեր է, ես նշեցի, որ ցանկում ընդգրկված են ավելի քան 150 մրցանակաբաշխություններ եւ փառատոններ, եւ յուրաքանչյուր փառատոն կամ մրցանակաբաշխություն իր ձևաչափ ունի, կան մրցույթներ, փառատոններ, որտեղ նախատեսված են առաջին, երկրորդ, երրորդ մրցանակներ, եւ այս պարագայում կարգավորված է, թե որ մրցանակի պարագայում ինչպիսի դրամական խրախուսման չափ կգործի, կան ուրեմն մրցույթ և փառատոններ, որտեղ յուրաքանչյուր տարի մեկ անվանակարգ է լինում ընդամենը, կամ մասնակցությունը արդեն այդտեղ դիտվում է իբրև կարևոր նվաճում կամ հաղթանակ, այսինքն սրանք բոլորը համապատասխանեցված են տվյալ մրցանակաբաշխության կամ մրցույթի տրամաբանությանը, և ցանկում մանրամասն նկարագրված է, թե որ մրցույթի կամ մրցանակաբաշխության պարագայում որ մրցանակների մասին է խոսքը։